Քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ու կենտրոն եւ Նորքմարաշ վարչական շրջանների քնչական բաժնի ծառայողները իրացնելով ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ ձեռքբերած օպերատիվ տվյալները ոստիկանության Երևան քաղաքի վարչության ու կենտրոնական բաժնի ծառայողների հետ հայտնաբերեցին եւ ոստիկանության կենտրոնական բաժին բերման ենթարկեցին Երևանում բնակվող 36-ամյա մի տղամարդու կասկածանքը թմրամիջոց ձեռքբերել, պահել եւ իրացնել նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց 9 գրամից ավելի հերոին։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում պարզվեց, որ բերման ենթարկվածը հերոինը ձեռք է բերել Մայրաքաղաքում բնակվող 44-ամյա մի տղամարդուց, որը նույնպես բերման ենթարկվեց։ Նրա բնակարանի խուզարկությամբ եւս հերոին հայտնաբերվեց, դարձյալ 9 գրամից ավելի քաշով։ Օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու քնչական գործողությունները շարունակվեցին, որոնց շնորհիվ պարզվեց, թե 44-ամյա տղամարդն իր հերթին ումից է ձեռք բերել հերոինը։ Խոսքը Արմավիրի մարզում հաշվառված 53-ամյա մի տղամարդու մասին է։ Նա նույնպես բերման ենթարկվեց ոստիկանության կենտրոնական բաժին։ Նրա խուզարկությամբ ու մեքենայի զննությամբ հայտնաբերվեցին տարբեր քաշերով հերոինի եւ մարիխուանայի նման ողզանգվածներ։ Հարուսված քրեական գործի շրջանակներում խուզարկություն կատարվեց նաեւ նրա եղբոր բնակարանում, որտեղ հայտնաբերվեց 16 գրամից ավելի քաշով մարիխուանայի նման ողզանգված, իսկ տամբակում 935 գրամ հերոին։ Նույն քրեական գործի շրջանակներում ձեռնարկված միջոցառումների ընթացքում 53-ամյա տղամարդ իրավապահներին ներկայացրեց 1 կիլոգրամ 471 գրամ հերոին, որը դրված էր Երևանի Շիրակի փողոցում տեղակայված Արագաչափ սարքի մոտ։ Շարունակված օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում իրավապահները պարզեցին, որ 53-ամյա տղամարդը հերոինը ձեռք է բերել Երևանում բնակվող 35-ամյա մի տղամարդուց, որը նույնպես բերման ենթարկվեց։ Նորքմարաշում գտնվող նրա տան տանիքում հայտնաբերվեց 1 կիլոգրամ 700 գրամ հերոին, ինչպես եւ թմբուկավոր ատրճանակ, փամփուշտներ ու սվինդանակ։ Հարուցված քրեական գործի շրջանակներում օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու քնչական գործողությունները շարունակվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության Արարատի բաժնում ստացված օպերատիվ տվյալներն իրացնելիս քրեական ոստիկանության գլխավոր վարչության Արարատի մարզային վարչության եւ Մասիսի բաժնի ծառայողները Արարատի քրեական հետախույզների հետ հուլիսի 21-ին Երևանի Միասնիկյան պողոտայում հայտնաբերեցին ու Արարատի բաժին բերման ենթարկեցին 33-ամյա մի տղամարդու։ Վերջինս հուլիսի 2-ից ոստիկանության Արարատի բաժնի կողմից հետախուզվում էր սպանության փորձին հանցակցելու մեղադրանքով խափանման միջոցը կալանք։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց ՏՏ տիպի ատրճանակ պահունակներով, որոնք լիցքավորված են 7.62 մմ տրամաչափի փամփուշտներով։ Տղամարդու հայտնածով դրանք իրենն են։ Ապօրինի հրազենն ուղարկվել է փորձաքննության, 33-ամյա տղամարդը ներկայացվել է նախաքննական մարմնին։ Հուլիսի 19-ի առավոտյան ոստիկանության Մասիսի բաժնում հաղորդում ստացվեց, որ մի խումբ անձինք դանակով եւ մահակներով զինված մտել են Արտաշատի խճողում գործող ժամանցի վայրերից մեկը, ծեծել մի երիտասարդի, վնասել հաստատության գույքը, հնչեցրել սպառնալիքներ ու հայհոյանքներ։ Մասիսի քրեական հետախույզները սկսեցին խուլիգանությունը կատարած անձանց հայտնաբերելու միջոցառումները, որոնց միացան նաեւ ոստիկանության Արարատի մարզային վարչության ծառայողները։ Համատեղ աշխատանքի շնորհիվ պարզվեց միջադեպի մասնակիցների ինքնությունը։ Նրանց հայտնաբերելու միջոցառումներին զուգահեռ Մասիսի ոստիկանները նաև բացատրական աշխատանք իրականացրին։ Արդյունքում մասնակիցներից ոմանք ներկայացան, իսկ ոմանք էլ բերման ենթարկվեցին ոստիկանության Մասիսի բաժին։ Հետագա միջոցառումներով հայտնաբերվեցին նաև դանակն ու մահակները, որոնք արգրավվել են, նշանակվել են փորձաքննություններ, դեպքի հանգամանքները պարզվում են։ Հուլիսի 21-ին ժամը 20:20-ի սահմաններում ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոն ռոպեների տարբերությամբ 4 ահազանգ ստացվեց։ Դանակներով զինված քաղաքացիներ են վիճաբանում։ Քիչ անց ոստիկանությունում ստացվեցին նաև հիվանդանոցային ահազանգեր։ Թիկունքի կտրած ծակած վերքով հիվանդանոց բուժօգնության էր տեղափոխվել 55-ամյա մի տղամարդ, իսկ կրծքավանդակի կտրած ծակած թափանցող վերքով 86-ամյա մի տղամարդ տեղափոխվել էր Մայրաքաղաքի մեկ այլ հիվանդանոց։ Ոստիկանության կենտրոնական
բաժնում հնչած առաջինը ազանգից ռոպեներ անց բաժնի օպերատիվ խումբն արդեն դեպքի վայրում էր։ Քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզվեց, որ տուժածները վնասվածքները ստացել են ժամը 20:15-ին Քաջազնունու փողոցի 8-րդ շենքի բակում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ։ Ոստիկանների արդյունավետ եւ օպերատիվ գործողությունների արդյունքում պարզվեց նաեւ տղամարդկանց դանակահարած անձի ինքնությունը։ Երևան քաղաքի 25-ամյա բնակիչ էր։ Ժամը 21:20-ին նա հայտնաբերվեց Կրիվոյի փողոցում եւ կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության կենտրոնական բաժին։ Նրա մոտ ոստիկանները հայտնաբերեցին հանցագործության գործիք դանակը, որն ուղարկվել է փորձաքննության։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, 25-ամյա երիտասարդը ձերբակալվել է, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հուլիսի 22-ից 23 Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 60 դեպք, որից 2-ը նախկինում կատարված։ Մասնավորապես մարմնական վնասվածք հասցնելու 14, անձնական ունեցվածքի գողության 8, խարդախության և պաշտոնյական լիազորությունների չարաշահման 7 հական, յուրացնելու կամ վատնելու 5, թմրամիջոցի հայտնաբերման ապօրինի ծառայատման ծեծի և սպանության սպառնալիքի 2 հական, անձի առևանգման ավտոմեքենա փախցնելու, գույքը դիտավորությամբ ոչնչացնելու, մաքսանենգության, զենք զինամթերքի արգրավման, կաշառակերության, պաշտոնյական կեղծիքի կամ անփութության, սառը զենք կիրառելու և ազատությունից ապօրինի զրկելու 1 դեպք։ Հայտնաբերվել է 1 հետկորած և 4 հետախուզվող կամավոր, ներկայացել է 2 հետախուզվող, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 6 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու և խարդախության 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 6 պատահար, 1 մարդ զոհվել է, 9 ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հուլիսի 20-ին ժամը 13:30-ի սահմաններում ոստիկանության նոր Նորքի բաժնում հաղորդում ստացվեց, որ Ջուղայի փողոցում կայանված Ford Magnish-ի մի ավտոմեքենայից, որի ապակին իջեցված է եղել, գողացել են դրամապանակ ու բջջային հեռախոս։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը դժողից հաղորդում ընդունվեց, սկսվեցին հետախուզական միջոցառումներ գողությունը կատարած անձին հայտնաբերելու ուղղությամբ։ Դեպքից ժամեր անց հայտնի դարձավ նրա ինքնությունը, խոսքը Երևանի բնակիչ 34-ամյա մի տղամարդու մասին է։ Կասկածվողը դեպքից ժամեր անց հայտնաբերվեց մայրաքաղաքի ազատամարտիկների փողոցում, բերման ենթարկվեց ոստիկանության նոր Նորքի բաժին ու տվեց խոստովանական բացատրություն։ Հետագա միջոցառումներով հայտնաբերվեց նաև գողացված դրամապանակն ու բջջայինը։ Հայտնաբերված դրամապանակում միայն փաստաթղթեր կային, մինչդեռ տուժողի հայտնածով դրանում բացի փաստաթղթերից եղել էին փող և այլ իրեր, որոնք հայտնաբերելու ուղղությամբ միջոցառումներ են ձեռնարկվում, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Հուլիսի 20-ին ոստիկանության վաղարշապատի բաժնի ծառայողները Հովտամեջ գյուղի տներից մեկի բակում նկատել են կանեփի կանաչ բույսեր։ Տարված բացատրական աշխատանքի շնորհիվ 72-ամյա տանտերը իր ջերմատնից ոստիկաններին է ներկայացրել կանեփի նմանվող բույսեր ցողուններն առանձնացված վիճակում։ Ըստ տանտիրոջ հայտնաբերված կանեփն ինքն է աճեցրել թմրանյութ պատրաստելու և օգտագործելու համար։ Հուլիսի 22-ին ստացված օպերատիվ տվյալներն իրացնելիս վաղարշապատի ոստիկաններն այցելել են Էջմիածնի Վարդան Մամիկոնյան փողոցի տներից մեկն ու բակում հայտնաբերել 70 կիլոգրամ քաշով կանեփի բույսեր։ Բացի այդ, տանտերը ոստիկաններին ներկայացրել է շուրջ 70 գրամ քաշով մարիխուանա թմրամիջոցի նմանվող չորացված մանրացված զանգված։ Տանտերը հայտնել է, որ հայտնաբերվածն իրենն է և իր օգտագործման համար։ 2 դեպքով էլ նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Հուլիսի 17-ին ոստիկանության Մասիսի բաժնում տեղեկություններ են ստացվել, որ Սիս և Սիփանի գյուղերի միջև Դաշտամիջյան տարածքից երկաթյա խողովակներ են ապամոնտաժում։ Նույն օրը ոստիկանները ստուգայց են կատարել նշված տարածքում և հայտնաբերել վերամբարձ կռունկ ու կցորդիչով բեռնատար, բարձված մոտ 9 մետր երկարության 2 խողովակով։ Ներկաներից մեկը հայտնել է, որ ինքն է ապամոնտաժել խողովակներ իր օգտագործման համար։ Հանգամանքները պարզում են, դեպքի արդիվ նյութերը նախապատրաստվում։ Երիտասարդը կասկածվում է Ջրվեժ գյուղի առանձնատներից մեկից գողություն կատարելու մեջ, նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կոտայքի կամ մոտակա բաժին կամ զանգարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։
Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հուլիսի 22-ին ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության բաժնի ուղեկցող հատուկ վաշտի և երկրորդ սպայական գումարտակի ծառայողներն ուժեղացված ծառայություն են իրականացրել Գյումրիում և Աշտարակում։ Արդյունքում տարբեր խախտումների համար ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածքները տեղափոխվել 20 տրանսպորտային միջոց։ Եվս 20 մեքենայի դիմապակին թույլատրելիից մուք էր 19 վարորդ մեքենան վարել էր առանց ապապայմանագրի, մի վարորդ ոչ թափ վիճակում էր, երկու մեքենա գտնվում էր հետախուզման մեջ և երկուսի համարանիշերը ժամկետ անցային։ Հայտնաբերվել է նաև մի վարորդ, որը երթևեկում էր հանդիպակաց գոտիով, իսկ 7-ը չունեին վարորդական իրավունքի վկայական։ Անխտիր բոլոր օրինախախտների նկատմամբ կազմվեցին վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Հարգելի վարորդներ, պահպանեք ճանապարհային երթևեկության կանոնները, ճանապարհային ոստիկանության ուժեղացված ծառայությունները շարունակվում են։ Ոստիկանությունը հայտարարում է նոր կազմավորվող պարեկային ծառայությունում պաշտոնի նշանակվելու նպատակով ոստիկանության կրթահամալիրում ուսուցման համար միասնական ընդունելություն մրցույթ։ Կարող են դիմել ինչպես քաղաքացիներ, այնպես էլ ծառայողներ։ Ոստիկանության ծառայող չհանդիսացող անձանց ուսուցումն իրականացվում է առկա ուսուցման ձևով պետական պատվերի շրջանակում։ Անվճար շրջանավարտներին շնորհվում են ոստիկանության կոչումներ և նրանք նշանակվում են ոստիկանության պարեկային ծառայության պաշտոններում, ծառայության վայրը Երևան։ Ոստիկանության ծառայողների ուսուցումն իրականացվում է առկա ուսուցման ձևով անվճար։ Վերապատրաստման դասընթացներն ավարտած ծառայողներին տրվում է սահմանված նմուշի վկայական։ Առնվազն պահպանվում է նրանց կոչումը և նրանք նշանակվում են ոստիկանության պարեկային ծառայության պաշտոններում, ծառայության վայրը Երևան։ Ուսման տևողությունը 5 ամիս է։ Սովորողները ոստիկանությունում ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 3-րդ հոդվացի առաջին մասի համաձայն համարվում են ոստիկանության ծառայողներ և ուսման ողջ ժամանակահատվածում ստանում են վարձատրություն։ Հայաստանի Հանրապետությունում նվազագույն ամսական աշխատավարձ ցի չափով 68000 դրամ։ Լրացուցիչ կրթական ծրագրով սովորող ծառայողները ուսման ողջ ժամանակահատվածում ստանում են ուսման նպատակով գործուղված ոստիկանության ծառայողների համար օրենքով սահմանված աշխատավարձ։ Ընդունելության համար կարող են դիմել առնվազն միջնակարգ ընդհանուր կրթություն ունեցող Հայաստանի Հանրապետության 18-ից մինչև 35 տարեկան և 160 սանտիմետրից ոչ պակաս հասակ ունեցող այն քաղաքացիները, որոնք իրենց անձնական հատկանիշներով, առողջական վիճակով և ֆիզիկական պատրաստականությամբ ունակ են կատարելու ոստիկանության ծառայողի պարտականությունները։ Արական սեռի քաղաքացիները ընդունելության համար կարող են դիմել, եթե բացի վերոնշյալ պայմաններից անցել են պարտադիր զինվորական ծառայություն։ Հիմնորդների փաստաթղթերն ընդունվում են ոստիկանության կրթահամալիրում հուլիսի 7-ից մինչև օգոստոսի 7-ը, քաղաք Երևան, Ծովակա Լիսակովի պողոտա 29։ Հիմնորդների փաստաթղթերի ընդունման աշխատանքների ընթացքում կորոնավիրուսային հիվանդության տարածման կանխարգելման նպատակով նախքան փաստաթղթերը կրթահամալիր ներկայացնելը անհրաժեշտ է անցնել նախնական հերթագրում։ Այդ նպատակով անհրաժեշտ է հուլիսի 7-ից սկսած աշխատանքային օրերին ժամը 9-ից 17:30-ը զանգահարել 010-77-2085 կամ 010-77-2038 հեռախոսահամարներով, հայտնել դիմորդի անուն, ազգանունը և կրթահամալիրի աշխատակցից իմանալ փաստաթղթերը ներկայացնելու իր համար նշանակված օրը և ժամը։ Հերթագրումը կարող է կատարվել նաև hertagrum@edupolis.am էլեկտրոնային փոստի հասցեին դիմորդի անուն, ազգանունը ուղարկելու և պատասխան նամակով առաջարկված օրը և ժամը կրկնակի նամակով հաստատելու ձևով։ Մրցույթին մասնակցելու և առաջարկ փաստաթղթերի վերաբերյալ տեղեկությունները կարող եք ստանալ polis.am/edupolis.am կայքերում կամ զանգահարել Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարություն 010-59-40-28, ոստիկանության կրթահամալիր 010-77-80-33 և ոստիկանության կադրային քաղաքականության վարչություն 011-58-49-71 հեռախոսահամարներով։ Ոստիկանությունը հայտարարում է նոր ստեղծվող պարեկային ծառայության տարբերանշանի լոգոյի մրցույթ։ Տարբերանշանն արտացոլված է լինելու պարեկային ծառայողների համազգեստի ու պարեկային ավտոմոբիլների վրա և պետք է խորհրդանշի պարեկային ծառայության գործունեության բնույթը և արտահայտի գործառույթների հավաքական ամբողջության էությունը։ Պարեկային ծառայության հիմնական գործառույթներն են հանդիսանալու հասարակական կարգի և հասարակական անվտանգության ապահովումը, ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովումը, քաղաքացիներին անհետաձգելու
հասելի օգնության եւ հոգեբանական աջակցության ցուցաբերումը։ Մրցույթին կարող են մասնակցել ինչպես կազմակերպություններ, այնպես էլ անհատ քաղաքացիներ։ Հաղթողը կպարգևատրվի ոստիկանության ղեկավարության կողմից։ Հայտերն ընդունվում են մինչև սույն թվականի հուլիսի 30-ը։ Բարեկային ծառայության տարբերանշանի էսքիզները խնդրում են կուղարկել Իկարապետյան@police.am էլեկտրոնային փոստին։ Մանրամասների համար կարող եք զանգահարել 010 59 69 61 հեռախոսահամարով։